Daniel Leonisyan'ı gürmem. Ուրեմն, քանի դեռ Արշակ Կարապետյանը պնդում է, որ իրեն պաշտպանության նախարարության պաշտոնից հեռացրել են կրակելու հրաման տալու համար, իրականությունը 180 աստիճանով այլ է։ Ես այսօրվա պես հիշում եմ, որ Իշխանասարի հատվածում ադրբեջանցիները սկսեցին առաջ գալ, իսկ բանակը նորմալ չէր դիմադրում, որի ժամերած Արշակ Կարապետյանը փոխարինվեց Սուրեն Պապիկյանով։ Սուրեն Պապիկյանի նշանակումից անմիջապես հետո Իշխանասարում բանակը մտավ մարտի 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ կիրառելով նաև հրետանի։ Այս ամենը փաստերով փաստերի ստուգման հարթակը գրել է։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր։ Այդ օրը 2021 թվականի նոյեմբերի 16-ին, երբ ես իմ աչքով էի տեսնում, թե ինչպես է բանակը Իշխանասարի տակ իրապես մարտ տալիս, խորհրդանական որոշ ուժեր հայտարարում էին, որ այդ հողերը արդեն ծախված են։ Ենթադրում եմ, որ ռուսամետ ուժերի պլանը այն էր, որ բանակին հրաման է տրվում չկրակելու, իսկ ընդդիմության այդ հատվածը դրա մեղքը գցում է Նիկոլ Փաշինյանի վրա։ Համ ադրբեջանցիներ են առաջ գալիս Սյունիքի ամենանեղ հատվածում, համ էլ իշխանությանը դեմ տալու թեմա է առաջանում։ Արդյունքում թե պետությունը և թե իշխանությունը թուլանում են ու համաձայնվում ենք տալ ռուսներին այդքան ուզած միջանցքը։ Բայց Արշակ Կարապետյանին շուտափույթ կերպով Սուրեն Պապիկյանով փոխարինելը խառնեց այդ ենթադրյալ պլանները և բանակը կարգին մարտ տվեց, կասեցնելով ադրբեջանցիների առաջ խաղացումը։ Արշակ Կարապետյանի ռուսամետ դիրքերից քաղաքականություն մտնելը էլ ավելի է խորացնում այն ենթադրությունը, որ իմ նկարագրած բարեբախտաբար տապալված ռուս-ադրբեջանական պլանը իրոք կար։ Դանիել Իոնիսյան։ Որտեղ են Արայի երկիր Արցախ բղավող փաստաբանները։ Ռուսաստանի ԿԳԲ-ի Ղարաբաղյան կլանի Արցախում նախագահները քաղբան տարկյալ են, թե ոչ։ Ուր է 5-րդ Շարասյան ոռնոցը, ուր են 5-րդ Շարասյան փաստաբանները։ Ինչու՞ չեք գոռում, որ Արցախում նախագահ աշխատածները քաղբան տարկյալներ են։ Ունեք համապատասխան գիտելիքներ միջազգային իրավունքից։ Ստեղծեք ռուսական ռևանշիզմի փաստաբանների խումբ և դիմեք միջազգային դատարաններ պաշտպանելու Արցախի նախկին նախագահներին։ Ինչու՞ չեք անում։ Գիտելիք չունեք, թե Ռուսաստանն է արգելել։ Երբ Հայաստանի Հանրապետությունում պետության տապալման գործին լծվածներին իրավապահ մարմինները ենթարկում են օրինական պատասխանատվության, դուք շարասյուններ եք կազմում և փաստահավաք խմբեր ձևավորում, այն գլխից հայտարարելով, որ շարասյունը քաղբան տարկյալ է։ Բա ուր եք հիմա։ Արցախի նախագահները քաղբան տարկյալ են, թե ոչ։ Ձայն հանեք։ Հայկ Սյուքյասյան։ Եթե մարդու մեջ ծվարել է հաջ կատարի քծնողի ստորակարշի հոգին, ինչ փաստարկ էլ ուզում ես բեր, մեկ է նա չի ուղվի, նրա համար ուրիշի մսուրիկերը ամենահամովն ու ամենաքաղցրն է։ Ու այդ պատճառով էլ այս տխմարներին չես կարողանում հասկացնել, որ ռուս-թուրքական սիրախաղը պատմական ու ավանդական է, որ կան բազմաթիվ ապացույցներ, որտեղ հանուն իր շահերի ռուսները զոհաբերել են հայերիս։ Թողնենք Սուլթան Համիդի ու Ալեքսանդր Ցարի, Քեմալի ու Լենինի սիրախաղերը, հիշենք Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ռուսական զորքերի սերտ համագործակցությունը թշնամու հետ, 44-օրյան Արցախի անկումը, զենքի վաճառքից հրաժարվելը, հապկը։ Լսեք Պուտինի և Լավրովի կեղծ պատճառաբանությունները, նրանց շողոքորթությունը առ Թուրքիա և Ադրբեջան ու ամեն ինչ տեղը կընկնի։ Այսօր այս շարասյան ռուսական շահերի քարոշչությունը պետական դավաճանություն է։ Լսեք սրանց ու սրտխառնոցից զատ ուրիշ բան չեք զգամ։ Լյովա Եղիազարյան։ Էնով էր ասում, որ Վազգեն Մանուկյան իդիոտը փորձարու քաղաքական գործիչ է։ Հիշում եք, որ վերջին միտինգին ինչպես էր փորձում համոզել մի քանի 100 մասնակիցների, թե Գրանադային վարչապետը ստորագրելու է պրոադրբեջանական փաստաթուղթ և առաջարկում էր փակել օդանավակայանը, որպեսզի վարչապետը չգնա Իսպանիա։ Տեսար ինչ եղավ, այ իդիոտ։ Տեսակ ինչ եղավ, ռևանշիստ անհայրենիք ստահակներ։ Պարոն իդիոտ ու ռուսակոց շարլատաներ, հաչալուց առաջ գոնե մտածեք, թե ինչ եք հաչում, եթե մի հուլե խելք ունեք։ Ալիևի չգնալուց հետո պարոնայք դաշնակներ, հանրապետականներ ու վարձու ստապ և ալկոհոլի քաղաքագետներ, գոնե հասկանում եք, թե ինչ թշվար գոյականներ եք, թե ինչ տզրուկներ եք մեր երկրի համար։ Հետո էլ ուզում եք, որ ձեր հետևից մարդ գա, այ ողորմելիներ։ Լյովա Եղիազարյան։ Ստյոպա Սաֆարյանը գրում է. Պուտինը հաստատեց, թե ով է հայ ժողովրդի հուդան։
Պուտինի ու Մարգոյի ամբարո երկխոսության տողատակերը պետք է լավ հասկանան։ Թվում է, թե Հայաստանի ղեկավարին հուդայիկ անվանող բարյականության սիմվոլի ղեկավարը գովում է Հայաստանի վարչապետին, թե նա դրսից չէ բերված Արցախը հանձնելու համար։ Սկզբում ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Աշեն ինչ անում էր Արցախը պաշտպանելու համար։ Սակայն Պուտինը անթակույց մեղադրեց հայ հասարակությանը նրան ընտրելու մեջ, ասելով, թե կարող է առարկել ընտրողների որոշումը, ժողովրդավարությանը, որը նման ելք է թույլ տալիս։ Դե մեր բարոյականության սիմվոլի որակմամբ ինքը եւ իր նմանները նորմալ հայեր են, չակերտավոր, իսկ այդ ընտրություն կատարածը աննորմալներ։ Բայց գանք ամենահետաքրքրին։ Փաստացի Հայաստանում քանիցս իշխանազավթած Կրեմլում հասկացել են, որ պրոբլեմը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, այլ հայ ժողովուրդը իր տրամադրություններով։ Թերևս սա ցույց է տալիս, թե ինչու ռուս-թուրքական գործարքից զատ այդպես հաճիկով պատժեցին բարեկամ ժողովրդին, որին կոտրել չկարողացան։ Իրենք հասկացել են, որ որևէ իշխանության, այդ թվում Փաշինյանի իշխանության պատժելը խաղու պար է։ Պրոբլեմը աննորմալ ժողովուրդն է, որը կծնի նոր Փաշինյաններ։ Այնուհետև Պուտին ակնարկում է, որ Փաշինյանը փոխեց Արցախը Հայաստանի դիրքորոշումը, այսինքն կրկին ակնարկում է Պրահայի հանդիպումը, որտեղ Փաշինյանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը։ Այսինքն Պուտինը անուղակի կրկնում է սեփական պրոպագանդիստ Լայքեի որակումը, թե այո, նա հուդան է։ Այսինքն Պուտինը որքան էլ Մարգուշին պատասխանելիս իրեն ապավագրում է, թե համաձայն չէ նրա ռեպլիկի հետ, տողատակերով բացահայտ հիմնավորում է այն, ինչ ասում է բարոյականության տիպարը, այսինքն խոստովանում է, որ Մարգուշի հակահայաստանյան նարատիվների թելադրողը ինքն է։ Թերևս Պուտինը սայթակում է մի բանում, ինքնամերկացնող ցուցմունք տալով։ Նա բառացի խոստովանում է, որ ռուսական կոնտինգենտը Արցախում եղել է դիտորդ, ոչ թե խաղապահի առաքելությամբ։ Սա չափազանց կարևոր է, քանի որ հենց Հայաստանն ու Փաշինյանն էին ահազանգ հնչեցնում, որ Ադրբեջանը չի հաստատել խաղապահության մանդատը։ Իսկ դա չհուզեց Ռուսաստանին, հենց Փաշինյանն էր, որ փարուխի ու քարագլխի հանձնումից հետո Պուտինի հետ հեռախոսազրույցում ու համատեղ ասուլիսում պահանջեց հետաքննություն, որն անպատասխան մնաց Պուտինի կողմից, ապա Սոչիի հանդիպումից առաջ պատրաստակամություն հայտնեց ստորագրել Ռուսաստանի խաղապահությունը 15-20 տարով երկարացնելու տակ, եթե Ռուսաստանը Սոչիում սեղանին դնի իր այդ առաջարկությունների փաթեթը, Արցախի կարգավիճակին ապագայում անդրադառնալու դրույթով։ Եվ վերջապես Հայաստանն էր, որ 2022 թվականի տարեվերջին ՄԱԿ-ի ԱԽ-ում մյուս երկրներին համոզելով հասել էր նրան, որ եթե Պուտինը թույլ տար, Արցախում ռուս խաղապահները անուղակի ստանում էին ՄԱԿ-ի թույլտվություն։ Իդեմս բոլորի կողմից նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության ու դրա ենթադրած անվտանգային ճարտարապետության միջազգային լեգիտիմացման, բայց Ռուսաստանը այդ ամենից հրաժարվեց, խոչընդոտեց 1 տարուց ավել ժամանակահատվածում ընձեռված բոլոր առիթներով։ Իսրայել Հայաստանին ստիպեց գնալ դեպի Արցախի իրավունքների միջազգային երաշխիքների փնտրտուքին, մինչև Պրահա։ Այսինքն Պուտինը հաստատեց, թե ով է հայ ժողովրդի հուդան, որովհետև Էրդողանը չէր ստում, որ նա իրեն բաներ է խոստացել Արցախից դուրս գալ մինչև 2025 թվականը, Զանգեզուրյան, Միջանցք եւ Անկլավներ։ Ստեփա Սաֆարյան